Չեմ ուզում Զարմանալին գիտեք որն է, զարմանալին էն է, որ այդ տվյալ բազան, ներքին գործերի նախարարության տվյալ բազան միասին են, Արցախի նաստերի բազան, սա նույն բազան ա եղել։ Ոչ մի տարբերություն չկա։ Ուրեմն բազան գործում է, չէ՞, որ հիմա ուն ազգանունը խփում ես, բազան ուրեմն բերում է, չէ՞։ Այդ նույն պրոբլեմն մենք ունենք։ Պետք է այդ հարցի լուծումը տան էլի, դե սա հել էլ են վերև, տենանք ինչ պատասխան են տալ էլի։ Հա, չունեմ, որտեղ այդ իմ հացը բազայով խփում ցույց է տալիս։ Շատ ենք, է պրոստը կեսը ստե չենք, իրովական էլ էին, ական են, ախր հեռու տեղեր են, մի մասը ծառայող են, շատ մարդ կա, ում հասցրել ենք սենց սայթով, մայթով խաբար ենք արել, եկել են էլի։ Տաքսիների համար պետք է աշխատեն։ Հիմա բարեկը որ կայնեցնում ա մեզ, բարեկը որ կայնեցնում ա մեզ, իրա պլանշետով, բազան խփում ա, բերում ա, զրկված։ Հիմա եթե այդ նույն բազան տարբերություն են դնում, ասում ա, դուք Արցախում եք զրկվել, ձեզ չասում, բա խի ա բարեկի պլանշետում ցույց տալիս, որ մենք զրկված ենք։ Նույն փաստորեն դառնում ա, նույն բազան ա, նույն ծրագիրն ա։ Սա ինչ որ կա կամ Հայաստանի կամ Արցախի։ Արցախից որ մենք պրավա ենք ստանում, մի շաբաթ մեզ ասում են, սպասեք մինչև ձեր պլաստիկատը գա։ Հայաստանից է գալիս։ Նույնը ՊՆ-ի հրամանները, ՊԲ-ից։ Սա դեղից է, ստեղից է գալիս։ Հիմա գնացել ենք անձամբ մեկը ես։ Գրանցվել են, գնացել, ասում ա, արցախցիներին չի ասում։ Ասում ենք, խի չի ասում, ասում ա, որովհետև դուք Արցախում եք զրկվել։ Էդ ինչ պատասխան ա, էդ ինչ վերաբերմունք ա։ Իրանց էլ հարցնում ենք, ասում ենք, խի ա, 21 թվին ենք զրկել, լավ, օրենքը հանել եք 20 թվին, հա, Արցախում ենք զրկվել։ Ես էստեղ եմ զրկվել։ Դե համնենց են ասել, համնենց, հա, դեմից ասին, որ մինչև 20 թիվը, մինչև 20 թիվը չէ, բան, վարորդականները, ով որ մինչև 20 թիվը զրկված ա, իրանցը չեն տալի։ Հետո ընթացքում փոխեց, մեկ էլ ասին, ով որ 20 թվից հետո ա զրկվել, բանի, պարեկի բանով, որոշումով, նրանց սաղի վարորդականները վերականգնում ա։ Մեկ էլ այդ օրենքն էլ փոխին, չէ, Արցախի Հանրապետության մարդկանց չենք տալի, այդ ժողովրդին չենք տալի։ Ասում ա, Պետք է գան քոնության տան։ Արցախում զրկվել։ Հիմա ոչ թե ստեի ստացածն են տալիս, դե զրկվածը, ոչ դեի ստացած տեղի զրկվածն են տալիս։ Մոտիկանում ես ID քարտը տալիս, աշխատողը վերցնում ա նայում, բանը խփում, թվերը հավաքում, սես նայում ճակատիդ, ասում ա, գիտես դու Արցախից ես, ձեզ չի հասնում։ Խի չի հասնում։ Իսկ չեք կարողանա զրոյից ասեք վարորդական։ Դե զրոյից, ճիշտ հարց տվեցիք, լավ հարց տվեցիք։ Հիմա ասել են օրենքը սենց ա, անձամբ մեկը ես նստել եմ 1200 հարցը սովորել։ Տեսական հարցաշարի։ Գորիս եմ գնացել այդ բանը տվել։ Գրանցվել եմ ոնց որ կարգն ա, ոնց որ օրենքն ա, գնացել մուծումս արել, նստել 20-ից 20-ը պատասխանել են, բազայում կա։ Բազայում կա, 20-ից 20-ը նստել են, պատասխանել հել է։ Գրանցվել գործնական քննության։ 5 անգամ գնացել եմ, 5 անգամ գործնականը կտրվել։ 5 անգամ գործնական են կտրել, մի անգամ Գորիս են կտրել, մի անգամ Սևան են կտրել, երկու-երեք անգամ ստեղ են կտրել։ Դե հիմա ասում են, գիտի բանը տորորել ես, ես իմ ռեմեն հետ մի քիչ սենց ա, էմինն է։ Հիմա ես իրանց բացատրում եմ, ասում մենք տուժված մարդիկ ենք, սաղ կորցրած։ Հիմա մի թղթի համար եկել ենք, դե շքան ենք չարչարվել, գնա հիվանդանոց, գնա ստես մի թուղթը բե, մի թուղթը բե, մեզ էլ պարավա չունենք, ավտոն չենք ուզում, օրենք հաղթենք առանց պարավա ավտո քշենք, նորից մի հատ հավելյալ քաշքշուկների մեջ ընկնենք, ես իմ ինչ խնդիրներ ստեղծենք։ Այդքանը սաղ արել են, գնացել ենք թղթերը վեկալել, անալիզները տվել, էս արել են արել, բերել, նստել այդ հարցաշարը սովորել, հիմա եկել ենք, անձամբ մեկը ես 5 անգամ եզդայից կտրվել եմ։ 5 անգամ ինձ եզդա են կտրել։ Գծի քիթը տորորել ես, ռեմենդ լավ չես գցել, պավորոտնիկը մի քիչ ուշ ես վառել ես։ Ես էլ իրաց բացատրում եմ, ասում եմ, ես 18 տարի ծառայած տղա եմ, օֆիցեր եմ եղել, բանակը մզամպացեխ եմ եղել, իսկ 14-15 հատ տեխնիկա եղել, հնե ՊՆ-ի բազան թող բացեն նայեն, վերջի հաստիքս ցորում եմ եղել, սապյորների զամպացեխն եմ եղել, իսկ 14-15 հատ տեխնիկա է եղել, են սարերի գլխին են պատերազմների ժամանակ, սարի բաբից բռնած կղկզից ելած, են ասաղ էլ տեսել են, սաղ էլ գիտեն են, ով որ սաղ ա մնացել։ Այդ իրենց չի հետաքրքրում, սես մի հատ ադաժենով նայում, ակաբուտու եսի մենք որտեղից ենք եկել, մենք ինչ ենք պատմում, մենք ինչ ենք ասում, մենք ինչ ենք խոսում, ասում ա, հարգելի, սոյեկը տրվել ես, դավայ իջ։ Դե չի կարելի, չէ դե հիմա։ Թվականին եք կորցրել վարորդական։ 21 թվականին եմ ես զրկվել։ Ինչի պատճառով։ Խմածություն ա եղել։ Բայց նրանից հետո քրեական չի եղել։ Իմ բանս, իմ զրկում վարչական։ Ու 21 թվից հետո ինչ ինձ զրկել են, ինչ ինձ զրկել են։ Ոչ բանով եմ, ոչ բեսպարավ են բռնել, ոչ քրեական, ոչ մաքուր, սա ես ասկարան բազան խփեն այն, իդեալական մաքուր։ Դաժե կարան ավտոյի համարներն էլ խփեն, 5 տարում, 6 տարում Երևան էսքան կա մերոց տակին, կա ստիս մտիս մի հատ գիծ բան, սենց մի հատ նարոշեն, նորիշ տենց կոպիտ խախտում, 3500 դրամանոց, 5000 դրամանոց տենց էլի։ Կարան բազան բացեն, մի հատ էլ այդ ձևով նայեն, էլի տենան ում պատմությունը ոնց ա, ով ինչ իրավախախտում անում, ով ոնց ա քշում։ Բայց դուք ունեք ծանոթներ, որոնց վարորդական իրավունքը վերականգնվել է։ Արցախցիների մեջ չէ։ 20 թվի լինի, 18 թվի լինի, 25 թվի լինի։ Իսկ այստեղ Հայաստանում ապրող։ Հայաստանում, հա, Հայաստանի տղաներից շատ ունենք, տենց որ գնացել են առանց խնդիր, 50 հազար մուծել, 12 քանի, 13 հազար պլաստիկատի համար մուծել, վարորդականները վերցրել։ Բայց մենք գնում ենք, գրանցում ենք, գնում ենք, մուծում անում ենք, էս ենք անում, ID տալիս ես, պասպորտը տալիս են, վերցնում, ասես նայեմ ճակատիդ, ասում ա, բա գիտես դու Արցախից ես, քեզ չի հասնում։ Հենց տենց։ Հարցը, հա, հենց տենց էլ ասում, ես իրան հարց եմ տալիս, ասում խի չի հասնում։ Օրենքը հանել է 20 թվից հետո, ես զրկվել եմ 21 թվին, է մարդը զրկվել է 24 թվին։ Ժամկետը ձեր ասած մի տարին անցել է, ձեր ասած պայմանների հետ մենք համաձայն ենք, մենք լրիվ հետևել ենք լրատվամիջոցներին, ազգային ժողովի նիստերին, էս մեկին, է մեկին, նախարարի այդ բաներին, խի չի հասնում, օրենքը 20 թվին ընդունել եք։ Ախպեր, ունեցա որ թազա պարավա չեն տալի, թազա չեն տալի։ Օրինակ ինձ էլ ժամկետ ունեմ, 6 տարի ունեմ մինչև լրանալը։ Նախօրոք որ գրանցում ես, բերում են տվյալ մռուն։ Իմ վարորդականն էլ ա եղել դե դրած։ Բայց չմասնատեն ապա Ղարաբաղ։ Նես չի որ դժվար ա էլի, խփեն պրծնեն անեն տան։ Հիմա այս հարցի շուրջ մենք դառել ենք սստի մի հատ մի ներվային համակարգ խանգարված, պլյուս էսքան ծախսերը, պլյուս էդ հաստե, պլյուս էդ հան, դե նուժելի չի կարելի այդ պարավի հարցը լուծել, մենք էլ գնանք մեր հարցերով էլի զբաղվենք։ Առանց էնա մեր համար ստե շատ ա դժվար, չենք կարող, ախր չենք հասցնում, վարձա, էս մեկն ա, մյուսն ա, երեխեք են, անչափահասներ կա, հիվանդ կա, ես հիմա մեկա մեր հարցերով էլի, տարբեր մարդամեր ընտանիքներով։ Չի կարելի այդ պլաստիկատը մեզ էլ տրամադրել։ Թեկուզ իրանց մենք համաձայնվել ենք 6 բալով մի տարի ես իմ ինչով է սովենով, ինչը նախարարը հայտարարել է։ Մեզ էլ տան այդ պլաստիկատը, գնանք մեր գործերով էլի զբաղվենք։ Նուժել է այդքան դժվար է այդ հարցը լուծելը։ Ասում եմ, մեկը ես 5 անգամ եզդան կտրել եմ։ Ես 18 տարի ծառայած օֆիցերի մարդ, 13-14 հատ տեխնիկա ա եղել։ Ինչքան սարկակամազ են քշել։ Սատկո են քշել, տրակտոր են քշել, էս ենք, հա, հիմա եկել են գիծը կոխ եք տվել սենց, հա, ռեմենը մի քիչ ճիշտ է, պավորոտնիկը դե չի կարելի, չէ։ Մեկ էլ է, ես ալ ասել եմ չեմ գալու այսօր քննության, որովհետեւ այսքան արել եմ, այսքան չարչարվել եմ, հնեն գայու են եզդան որ ասել եմ ես էլ չեմ գալու, ես հրաժարվում եմ։ Դե ինչքան կարելի է գնալ, գալ, գնալ։ 14,000 տանում ենք մուծում, 10 մետր էլ չենք ավտոն քշում։ Նստում ես խոտ տալիս, դե տեղից շարժում ա, ասում ա, հարգելիս կտրվել ես, ինչ, ախի եմ կտրվել, ինչ ա եղել։ Ես եկել եմ ստեղ, քշել Հիմա ինչ եք պահանջում կառավարությունից։ Հիմա կառավարությունից պահանջում ենք, որ ոնց որ ասել են, ոնց որ ասել են, թող մեզ էլ այդ համաներումը բան անեն, շնորհեն։ Ընդհանուր վերանայեն։ Հա, ընդհանուր մի հատ վերանայեն մեր հարցը, արցախցիների հարցը, 18 թվականի զրկվածների հարցը, Ռուսաստանում զրկվածների հարցը։ Ես իմ այդ հարցը մի հատ վերանայեն, մեզ էլ այդ օրենքի մեջ մտցնեն, մենք էլ մեր վարորդականները ստանանք։ Ես էլ եմ ասում, չենք ուզում օրենք խախտենք, մեզ պարապարեկը մեզ բռնի, ընկնենք քաշքշուկների մեջ, խոսակցությունների մեջ, ես իմ ինչ անենք, ոնց անենք, թող սիրուն տան գրանցվենք, ասեն, դուք էլ գնացեք, վերցրեք, սիրուն գրանցվեք, գնանք, հազարավոր մարդիկ կան, հազարավոր մարդիկ, որ ավտոյի պահանջը կա, իրանք ավտոյով են փող աշխատում, ավտոյով են եթում գալիս, ես իմ երեխա է, հիվանդ է, հիվանդանոց են գնում, մանկապարտեզ են գնում, հա մի հատ հարց կա։ Թող իրանց ասած 6 բալով մի տարի էս մեկով է, մեկով ոնց օրենքը ոնց է, մենք լրիվ համաձայն ենք։ Թող բերեն այդ պարավեքը մեզ էլ համաներում շնորհեն, կառավարությունից էդ ենք խնդրում, էդ ենք պահանջում։ Մեր պարավեքը մեզ տան, գնանք մենք էլ էլի մեր առօրյա կյանքով, մեր հոգսերով ապրենք։ Ինչ որ նամակ եք փոխանցել, ինչ եք անում։ Նամակը մի անգամ փոխանցել են տղերքը, բայց պատասխան, հա, նամակն էլ ա գրած, դիմումն էլ ա գրած, դե ոչ մի պատասխան, ոչ մի բան։ Դե հանդիպում են բան արել, հեսա թողել են, տենակ ինչ են ասում, սպասում են եսին։ Ձեզ էլ եք շնորհակալ։